Tnayin ashxatanq, Francais, das 11. Q. Q տառի հետ մշտապես օգտագործում ենք U տառը, որից չենք կարդում. Քյաթխը, 4. Ըն մասկ, դիմակ, ըն դիսկ, սկավառակ. Ըն սիրկ, կրկես. Քի, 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 ք, ք, ք. Քի նշանակում է ով, ք, ինչը։ Քի, ով։ Քի ես, ով է սա։ Քես կսե, ինչ է սա։ Ք, ինչ։ Քես կսե, ինչ է սա։ Քի ես, ով է սա։ Ըն դիսկ, սկավառակ, ըն մասկ, դիմակ, ըն սիրկ, կրկես, քյաթխը, 4. Մոնիկ, Նիկոլա, Մարկ, Ավեկ. Ըն մասկ, ըն սիրկ, քյաթխը, ըն դիսկ. Քի ես, ով է սա։ Սե Մոնիկ, սա Մոնիկն է։ Սե Կաթրին, սա Կաթրինն է։ Սե Նիկոլա, սա Նիկոլան է։ Սե Պապա, սա Հայրիկն է։ Սե Լֆրեր դ Մոնիկ, սա Մոնիկի եղբայրն է։ Քես կսե, ինչ է սա։ Սե Տն դիսկ, սա սկավառակ է։ Սե Տն մասկ, սա դիմակ է։ Սե Տն սիրկ, սա կրկես է։ Սե Տյուն կլաս, սա դասարան է։ Սե Տյուն էկոլ, սա դպրոց է։ Քի ես, ով է սա։ Սե Լպեր դ Էլեն է դ Մարկ, սա Էլենի և Մարկի հայրիկն է։ Լպեր ապողտ ըն մասկ է տն դիսկ, հայրիկը բերում է դիմակ և սկավառակ։ Իլդոն լ մասկ ա Էլեն, նա տալիս է դիմակը Էլենին։ Իլդոն լ դիսկ ա Մարկ, նա տալիս է սկավառակը Մարկին։ Էլեն դի, մերսի պապա։ Էլենն ասում է, շնորհակալություն հայրիկ։ Մարկ դի, մերսի պապա։ Մարկը ասում է, շնորհակալություն հայրիկ։ Քես կսե, ինչ է սա։ Սե Տյուն էկոլ, սա դպրոց է։ Սե Լեկոլ դ Մարթ է դ Նիկոլա, սա Մարթայի և Նիկոլայի դպրոցն է։ Մարթ վա ալեկոլ, Մարթան գնում է դպրոց։ Էլ վա ալեկոլ ավեկ Նիկոլա, նա գնում է դպրոց Նիկոլայի հետ։ Վարժություն 1. Էկրիսե ու Ք. Գրիրսե կամ Ք. Մոնիկ, գրում ենք Q, յուն սիրկ, դարձյալ Q, Նիկոլա, Ս, ըն մասկ, Q, յուն կյաղտ, Ս, յուն էկոլ, Ս, ըն դիսկ, Q, քյաթխը, Q, ըն շոկոլա, Ս. Վարժություն 2. Ֆետյուն ֆրաս. Կազմեք նախադասություն։ Մարթ վա ալեկոլ, Մարթան գնում է դպրոց։ Վարժություն 3. Թխադյուի, թարգմանիր։ Մարթան բերում է մի ձայնապնակ Ալիսին։ Մարթ ապողտ ըն դիսկ ա Ալիս։ Սա դիմակ է։ Սե Տն մասկ, սա Նիկոլայի դիմակն է։ Սե Լ մասկ դ Նիկոլա։ Վարժություն 4. Դի, քես կսե, ասա ինչ է սա։ Պալ դ լա ֆերմ դ Մինու, խոսիր Մինուի ագարակի մասին։ Քես կսե, ինչ է սա։ Սե Տյուն վաշ, սա կով է։ Սե Լ շվալ, սա ձի է։ Սե Տն կոք, սա ակաղաղ է։ Սե Լշյեն, սա շուն է։ Սե Տն շա, սա կատուի է։ Սե Տյուն պուլ, սա հավ է։ Սե Տն կանարդ, սա սագ է։ Սե Տյուն ուա, սա սագ է։ Սե Տն շևրը, սա այծ է։ Վարժություն 5. Փոխարինիր կետերը համապատասխան բառերով։ Իլ, էլ, լ, լա,
էլ ապաթարց։ Էլիզ դեսին ըն աղբը։ Էլ դեսին ըն աղբը։ Ինչու ենք ընտրում էլ տարբերակը, որովհետև Էլիզը աղջիկ է, իսկ աղջիկա համար ընտրում ենք էլ դերանունը։ Պապա դոն լ կախտաբլը ապ եղ, հայրիկը տալիս է պայուսակը Պիերին։ Ինչու ենք ընտրում լ, որովհետև պայուսակը արական սեռի է, և մենք գիտենք պայուսակի մասին։ Մարկ դոն լաղոզ ամարի, մարկը տալիս է վարդը Մարիին։ Իլ դոն լաղոզ ամարի, նա տալիս է վարդը Մարիին։ Ընտրում ենք իլ, որովհետև մարկը տղա է։ Սե լիվեր, ձմեր է։ Քանի որ ձմերը սկսվում է հաշ համր բաղաձայնով, որը չենք կարդում, իսկ նրան հաջորդում է ի ձայնավորը, դրա համար ընտրում ենք էլ ապաթարցը։ Մախտվա ալեկոլ։ Դարձյալ էլ ապաթարցն ենք ընտրում, որովհետև էկոլ բառը նույնպես սկսվում է ձայնավորով։ Ալիս ֆերմ լա պորտ։ Ալիսը փակում է դուռը։ Ընտրում ենք լա, որովհետև դուռը իգական սեռի բառ է։